Սա կենդանի քույրերին նայ։ Իրոք քույրերին նայ ոստիկանների ժողովուրդ։ Ռեզին եղնին։ Չէ, ռեզինից մարդիկ եղնին, էս ինչ են սրսկել։ Չէ, քույրերին նայ, մեկը չկա տարբերի։ Շարունակելով մեր ձևով ժողովրդական կամավորական շարժման հայտարարությունը, նշեմ, որ անվերապահ սատարումն է հայտնել Գյումրիի ընտրված քաղաքապետին, որի հանդեպ անթաքույց, անհամաչափ ու բիրտ հետապնդում է իրացվում։ Մեջբերում եմ, ստեղծված իրավիճակում մեր երկրի սթափ մտածող յուրաքանչյուր քաղաքացի պետք է հասկանա, որ ժողովրդի վստահությունը կորցրած իշխանությունների ակնհայտ բռնաճնշումների վաղ թե ուշ հասնելու են բոլորին։ Ու եթե այս օրերին ժողովուրդը չարտահայտի իր բողոքը եւ չասի իր խոսքը, ապա Հայաստանի Հանրապետությունը շատ շուտով վերածվելու է տոտալ բռնապետության։ Մեջբերման ավարտ, ովքեր որ նոր են միացել մեզ, տեղեկացնեմ, որ մեջբերում էի մեր ձևով շարժման հայտարարությունը Վարդան Ղուկասյանի դեմ իրականացվող գործողությունների վերաբերյալ։ Հետ տամ քեզ։ Հա, մնացել։ Վայ, մեծ հաճույքով։ Այսինքն, ի՞նչ ա նշանակում, Որովհետև իրանք արեգ Երևանից եկեք արեգ Ինչ կապ Երևանից եկեք։ Գյումրիից գաս Երևան քեզ որ չենք ասում։ Հարգելի լրագրող, հարգում ենք ձեր աշխատանքը, բայց ինչի՞ չեք մեզ լսում, ոչ։ Մեզ պիտի թողան որ մտնենք այդ Դուք իրավասություն ունիք, իրավունք ունիք, ոչ չենք Դες կարող։ տեղը նկարեք, դες տեղ իջեք նկարեք, այն կողմը ազատ է։ Հա։ Այնտեղ իջեք նկարեք։ Հələ նա ինչ կկատարվի։ Հələ նա ինչ կկատարվի, սիրելի, Ստալինի ռեժիմը երբ պիտի վերջանա։ Որովհետև պիտի մտնին ինչ-որ մտան ազգային ժողով, չհասնին ցույց են Արցախը տալու, մինչև վերջը պես պիտի ստային։ Կոտորեին, սպանեին, կախարան հանեին սաղին։ Արցախ հանձնողներին, մեծից փոքր։ Դե վրա են Հայաստանը տալու։ Նայ, սա խաչ շուն է եկել, նայ։ Քեզի մեջ դա։ Քեզի։ Այ, իջեք, այ, կրկան բռնեք, ինչի՞ չես բռնել։ Իջեք, բռնեք, այն կրկան բռնեք։ Այ, քեզ Ամբողջ օրը գնացել եմ, բայց այս փող կուզեմ։ Արի ժողովուրդ։ Այս է, всё, կանգնա։ Հայաստանից։ Ոչ թե եղբայր, քո իրավունքն ես չթողնելու։ Մի քո վրա վերցա, խնդրում եմ քեզ, քո վրա մի վերցա։ Երբ որ ցույց կտա, Ինչը։ Թուղթն է քեզ պետք լիազորագիրը։ Լիազորագիր բացի բան չկա կյանքի մեջ։ Շատ լավ։ Գիտեք ինչ եմ առաջարկում։ Այս գլխավոր մուտքը կա։ Չէ, չեմ ասում, մի եկեք։ Գլխավոր մուտքի վերևի սենյակներ, պատուհաններով։ Եկեք այդտեղ, ես ձեզ հեռախոսով կզանգեմ, կամերա կտանեմ ձեզ վրա և այդպես հարցազրույց կանենք։ Մոտ չենք թողնում, մոտ չենք թողնում։ Հայաստանի Հանրապետության օրենքի սկզբունքների և գործողություններով անհամաչափորեն հետապնդում է ճանապարհային երթևեկության անվտանգության ապահովման մասին Հայաստանի Հանրապետության օրենքի 23-րդ հոդվածով սահմանված այլոց իրավունքների և ազատությունների իրացմանը։ Ոստիկանությունը պահանջում է դուրս գալ ճանապարհի երթևեկելի բաժնից և հավաք իրականացնել այնպիսի վայրում, որտեղ չեն սահմանափակվի այլոց իրավունքներն ու ազատությունները։ Մի խոչընդոտիչ ճանապարհային երթևեկության բնականոն ընթացքը, երթևեկության մյուս մասնակիցների ազատ տեղաշարժը։ Ոստիկանության օրինական պահանջը դիտավորողների նկատմամբ կկիրառվեն օրենսդրությամբ սահմանված հարկադրանքի միջոցներ։ Հա, հա։ Լավ։